Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հարցերս վերաբերում են ներառական կրթության կազմակերպմանը։ Ասացիք, որ առանձին տողով նախատեսվում է, այսինքն բյուջեի հնարավորություն տալ դպրոցներին ունենալ իրենց համար պատկերացրած մասնագետների այն կազմը, որոնք անհրաժեշտ են հաշմանդամություն ունեցող կամ կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաների կրթությունը կրթությանը նպաստելու համար։ Հարցս հետևյալն է, քանի որ իրոք կա այդպիսի տխուր փորձ, երբ մենք, ինչպես ձեր ելույթում նշեցիք, երեխաներին պիտակավորում ենք ներառական, չակերտավոր, արդյոք չկա այդ մտավախությունը, որ այս հնարավորությունը ավելի կխորացնի այս մոտեցումը և կստեղծվեն օրինակ առանձին դասարաններ, առանձին մասնագետներով, առանձին երեխաների համար, և նրանց կրթությամբ հիմնականում կզբաղվեն այս մասնագետները։ Եվ ինչ մասնագետների մասին է խոսքը, արդյոք մենք այս օրենքով որևէ կերպ սահմանափակում ենք կամ շրջանակը նախագծում ենք, նախանշում ենք, և ինչ է լինելու ուսուցչի օգնականների հետ։ Եվ երկրորդ հարցս, արդյոք այս նախագիծը լրացուցիչ հնարավորություններ ընձեռում է տեսողության և լսողության խնդիրներ ունեցող երեխաներին հանրակրթության մեջ ներառելու համար, որովհետև այսօր առավելապես նաև բացի իհարկե ես չեմ խոսում ֆիզիկական դժվարություններ ունեցող երեխաների մասին, որովհետև իրենց մասով շատ լուրջ խնդիրներ կան և իրենք գրեթե ներառված չեն հանրակրթության մեջ, լսողության և տեսողության խնդիր ունեցող երեխաների մասով այս նախագիծը լրացուցիչ ինչ հնարավորություններ է ստեղծելու, այս մասին կխնդրեի մի փոքր մանրամասնել, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարևոր հարցեր են։ Պետք է նշեմ, որ մասնագիտական այն հաստիքակազմը, որ պետք է այդ ծառայությունները տրամադրի, բնականաբար պետք է ելնի որոշակի ուրեմն ծառայությունների մոդելից, որոնք դպրոցական մակարդակում տրամադրվող են և սահմանված են համապատասխան իրավական ակտերով, և մենք նախատեսում ենք օրենքի ընդունումից հետո ամբողջությամբ վերանայել մանկավարժական պաշտոնների նկարագրերը, որոնք հաստատված են առանձին կառավարության որոշմամբ, և կարծում եմ, որ այդ տրամաբանության մեջ մենք նորովի կսահմանենք այն դերերն ու պարտականությունները, որոնք պետք է կատարեն դպրոցում աշխատող մասնագետները, այդ թվում նաև այն մասնագետները, որոնք նպաստում են համընդհանուր ներառմանը։ Ձեր մտավախությունը ամբողջությամբ հասկանալի է, և ես կիսում եմ նաև, որովհետև մեր փորձը բավարար չի, որպեսզի մենք միանգամից ունենանք այն արդյունքը, որը որ նախատեսում ենք, և պետք է ունենանք մոնիտորինգի և վերահսկողության հստակ մեխանիզմներ, որպեսզի կարողանանք վերահսկել իրավիճակը դպրոցներում և հստակ արձագանքել բոլոր այն դեպքերում, եթե կտեսնենք, որ գործընթացը շեղվում է։ Պետք է նշեմ, որ այստեղ մենք շատ կարևորում ենք նաև մասնագիտական զարգացման և վերապատրաստումների խնդիրը, որովհետև հաճախ այդ խնդիրները առաջ են գալիս նաև ոչ բավարար կարողություններից, նրանից, որ դպրոցը ուղղակի չի պատկերացնում ինչպես աշխատել երեխայի հետ, որպեսզի դա իրոք լինի ներառում, և վերապատրաստման մեր ծրագրերը նույնպես էականորեն նախատեսում ենք փոփոխել և ընդլայնել, որպեսզի այս խնդիրը լուծվի։ Ուսուցչի օգնականի պաշտոնի նկարագիրը նույնպես այս գործընթացի ընթացքում վերանայվելու է, և մենք նաև պատրաստ կլինենք լսել ձեր առաջարկները, ինչպես նաև մեր մյուս բոլոր գործընկերների, թե ինչպես կարելի է ավելի արդյունավետ դարձնել այս ռեսուրսը։ Տեսողության և լսողության խնդիր ունեցող երեխաների մասով, այո, իրավիճակը այս պահին նույնիսկ, գիտեք, ինչ մակարդակի բարվոք չի։ Մենք նույնիսկ ուսումնական նյութերի ապահովման մասով ունենք խնդիր, այսինքն շատ տարրական բաներից ենք խոսում, և հիմա դասագրքերի կարգի փոփոխությամբ և նաև մեր կողմից իրականացվող դասագրքերի գնմամբ առանձին խնդիր ենք դրել, որ մենք գնենք այն ուսումնական նյութերն ու ռեսուրսները, որոնք հասանելի կլինեն և կդարձնեն գործընթացը հասանելի, օրինակ տեսողության խնդիր ունեցող երեխաներին։ Բայց այո, պետք է հասկանանք, որ նույնիսկ այս մակարդակում ունենք խնդիրներ, և այդ խնդիրները հերթականությամբ լուծելով պետք է կարողանանք երեխաների ներառումը դարձնենք ավելի արդյունավետ։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, եթե դեմ չեք, մեկ առավելագույնը երկու հարց,
մտավ ժամանակը այս հատվածի անցնենք եւ նաեւ մի փոքր հնարավորություն տանք Տիկին Անդրեասյանն էլ հանգստանա։ Երկու հարց տանք, ես կխնդրեմ